Ջանեմ ասե։ Գարսի միտու ավրի տնեն։ Ya kuşta. Մուրադն է երգում։ Էս ինչ հայկական երաժշտություն։ Շատ աղվոր անցուցի։ Շատ աբեք, շատ։ Ενημερώθηκα. Σε πάρω 6 και 20. Πάρε με και πέμε. Անիջան։ Εντάξει. Լավ են, ուրախ էին բոլորը։ Շատ ուրախ եղան, շատ Շատ ապրեք, շատ ապրեք։ Ուրախ եղան, շատ Մոնթեի տորտը կտրեցիք։ Լավ ինձ ասեց ինձ, Մոնթեի համար տորտ էինք կանը։ Ուշացանք այսօր։ Ոչինչ, լավ է։ Մնացած ուշացանք։ Է, ապերես, սևցար, հա։ Ստանում եք։ Ինչ մուզիկա եք հոգի հայերեն քեֆ էիք անում։ Քնած եմ մնացել, ես ասում չի։ Եկար, ապեր։ Սաղի շախտար դու այդել։ Շատ լավ արի, շատ լավ է, տեսակ։ Ինքը քնած այլ ապեր։ Դա առավոտ է։ Ոնց որ մի երկու օր անցած ենք։ Չէ՞, ծանոթ է։ Մի քանի ժամ առաջ ենք տեսել իրար։ Լսի, Արմենը ինչ պարել էր պարը մոտ ազգիների հետ։ Հա, ես չեմ տեսել։ Դու էլ ես։ Ես ներքևն էի։ Արա Մոն, ուր է քո տորթը։ Փչեցիր։ Հա, լավն էր։ Տարեդարձ, տարեդարձ այսօր, հա։ Դուրդ եկա։ Մոնտե, տարեդարձ։ Էլի կեթաս։ Բարև, հազար բարի, տուրիստներ ջան։ Ապեր։ Էն ինչ պարել էի պարում օտարների հետ։ Շատ լավ է, շատ։ Տանենք Սևան, Սևան։ Ոչ մի բան չես տեսել դու։ Գոնե նկարել եք դե նա բան։ Գիտես ով է նկարել։ Ծաղիկ է։ Անին։ Համակցության համար շատ-շատ մերսի։ Հաջողություն։ Bye bye։ Մերսի։ Հաջող, Γεια σας։ Todos aquí, todos aquí, chicos. Հələ բաժանվեք խմբերի մի հատ։ Տուրիստներին ասա, բոլոր խմբերի բաժանվեք։ Ես չէի պատկերացնում ինչքան մարդ կլինի։ Գնացիք ստեից։ Ապե, ընդենց գալիս էին, ես որ այդ մեյ, դե, դրա համար ես քեզ զանգեցի, չի ներքևը տեղ բռնի։ Որովհետև արևի տակ այդքան նստել չի լինի։ Ինչքան մարդ ա վերցրել սա։ Արես, քան մեր ավտոն քշի գնա։ Հա, Toyota-ն, լավ է սա։ Ցիգարներ են, Սփի։ Սևացել ա, սևացել։ Բա այսօր ծնունդ արա ինքը, ծնունդ։ Հա, լուսո չի սևացել, չէ։ Եսի։ Դու։ Չէ, հա։ Արմեն, չէ, դու ես սերծել։ Լավ ես ամ։ Վիտամին D է, ապե, վիտամին D-ն լավ է։ Մարիամ, Մարիամ, մի հատ մանեի լվա այդանք։ Նկարում ես։ Այո։ Լսի։ Դե։ Էս սումկենում նա, որ մեջ հեռախոս մերախոս կլինի։ Հա։ Երևա, չէ՞ որ սիրարված է։ Բենում է, չէ՞։ Քարշ ջան, ես ինչ են ասում հետևից։ Մայրան, դու պահի, ճամփին կասես խաչը, ուրա քո սումկան։ Այ ինքը գիտի, որ վերցած գնում։ Եթե ասի ուրա քո սումկան, ուրեմն ալիքը վառեցի։ Դե գնացինք, ձեզ հաջողություն։ Դու էլ ես դու։ Արի մնա էլի։ Բալանին վերցրեց Վարդանը։ Գնացինք Վարդան ջան, առեսին, հա։ Մենք սրանով կեթանք։ Մեն հարազատներ։ Ջանեմ ապեր։ Ես քու ցավը տանեմ արի։ Իրանք կեթան, վաղը պետք է գան, Աթենք մի քիչ ման գա, կենա երկու հաֆտով միանգամից կգան իրանք։ Համել երբ ուզենան կլինեն։ Համել որ ժամին ուզենան կգան, մենք էլ հեսա կրուսավիկով կեթանք, առավոտ կգանք գործ։ Գնացին ժողովուրդ։ Էն է, գնացին ապերերը։ Բարի ճանապարհ, այդ քնեն հանգստանան, վաղը կհանդիպենք։ Յա, ինչի՞։ Ինչ կա, քերակին նա։ Քավորակին։ Քավորակին, հազար բարի։ Բարև, բարև։ Քավորակին կարոտեցինք, այ մարդ, ես մի երկու ամիս ա չենք խոսացել։ Ո՞ւր ա ապերս։ Խաչ ջան, գնացինք մանկատուն։ Բա, երեխին աշխատացնում են, հլը նայ։ Հլը նայ։ Դու ինչ ես անում, գնացինք ուշ ա, սաղ սպասում են։ Հագնված ենք, ելեք, ել։ Էդ թոմնա։ Ով ասում հացենք, ո՞վ ասում, հա բանի։ Մենք ոչ կերել ենք, ոչ խմել ենք։ Բայց շատ արագի մեջ հայ։ Քելեք եթանք ուշ ա, մութ ընկա։ Բայց պատրաստ ա, որ իջնենք ինքը կգա։ Հեսա ում են տալիս, լասա։ Մենակ ես իջա բանում։ Լիֆտով, սա ոտով իջա։ Նայ, հասրեցին, փակեցին, հա։ Ինչ-որ մեկը հետևներից ֆռում փակում է։ Դուռը վեճ փակում են։ Ապահով լինելու համար։ Էլի ապեր ասենք, բոմժեր, բոմժեր, հավայի չեն գամ։ Դու չկա էլ էս Շատ լավ, այ։ տարածքում։ Հեծան կապած է։ Եկան։ Ո՞վ է, ջահելներին նստել եք հետևը։ Ջահելներին նստել եք հետևը։ Անձրև է գալիս։ Համ արև ա, համ անձրև ա։ Մի քիչ էլ քշենք, հասնում ենք լուստին, հա։ Էլի եկեղեցի, հա։ Հա, եկեղեցի ա։ Էսի բարձր տեղ ա, էլի վերևից նայենք Աթենքին։ Շատ մարդիկ են հավաքվել, որ մայրամուտը տեղ։ Ծարավ ես։ Սա ջուր վեկանենք, սա ստե ջուր կա։ Հա։ Այ։ Գնանք վերև ենք մենք էլ։ Հելել ենք։ Լելի պիտի հելել։ Ջուր վեկանենք երեխ։ Գնա ջուր վեկալ երեխի։ Ոնց է, սառն ես ուզում, սա Քշելու տեղ չկա։ Okay, դա Պես։ Սառն է։ Սենց նկարվում է, այսքան երևան, Հա։ Այս բայց էլ կոնկրետ սառը դեռ, չէ՞։ Իրանց ծելե բաժնեն այնտեղ։ Տանն։ Հա, Բիշկեկը դե։ Եկեղեցի է, էլի։ Աստղադիտարան է։ Աստղադիտարան։ Ա, տեսա՞ր։ Մի ձեռով եմ բռնում։ Բա, քանի ձեռով դու բռնում։ Երկու։ Դե բռնեմ տնաս։ Հա? 1 minus 1 is 5. 5 plus 5, 45. Yeah, I know. Could you see me trying to get Արմեն, բացի ոնց է էլի։ Ես ինչ եմ անում։ Եկան, նայ, ապե, արի ստից նայ, արի։ Արի ստից նայ, ոնց է իջացնում։ Արի, արի։ Դրոշը նայ, իջացնում են տանը։ Ամեն իրիկուն գալիս են տանում են, առավոտ բերում տնում են։ Τα φώτα πίσω σβήνουν σιγά. Ο χάρτης γράφει όνειρα ξανά. Με ένα τραγούδι στο ραδιόφωνο δυνατά. Κι εσύ χαμογελάς και όλα είναι απλά. Δεν ξέρω πού θα μας βγάλει η στροφή, μα ξέρω πως αξίζει η στιγμή. Στον δρόμο μαζί, χωρίς προορισμό, μόνο καρδιά και λίγο ουρανό. Համ, ձեր տները ո՞րն է։ Մեր Վիսոտից հեռու է։ Վիսոտից քանի մետր։ Որ ասեցի մեծ եկեղեցի է, այն պատմական գնդերից է, այն Այ, Սիբիրի է, իստե մի հատ եկեղեցի, համ այս, Ուշալի նայ, Սրա կողքը չեմ ցանկանում։ Էլի, այն։ Մեկը տենց եկանք, սենց ոնց որ այդ լևայնով։ Տենց, ուղղակի գնաց է դարձել ասա։ Դե, ուղղակի Այս դե ամֆիթեատրը, առանց Վրաստանից բան էինք բերել։ Հա։ Երեխեքը free շատ են սիրում։ Ոնց են ասում, ոնց են ասում, սոված եմ, կոկոս ցավում։ Բերել, գիտես, չէ՞։ Բելգիայից։ Որ ապարատը կա։ Այս տենայի բան կա։ Այդ ֆունիկուլյոր են ասում, ինչ են ասում, իջնում է։ Այդ Գալիս է։ Մեկը հելնում է, մեկը իջնում է։ Մեկ այդ կենտրոնից բերում աստե։ Կենտրոնից հելնում ես ստե։ Այդ է հարց է ասում, ոչ մի բան չունի։ Հա, կա, չէ, բանը։ Մի վագոն իջնում է, մի վագոն հելնում է, էլի։ Տաթևի վանք չեմ գնացել, Հա, Լուսավորեցը էլ է գնացել։ Մենք էլ այնքան ենք գնացել, արդեն օգնել ենք, չէ՞ բան։ Ժամանակը կա, բարիներ, հետո գիտենք։ Էսի որ համարն են։ Ինչ ես արել, ասա իմ տղա։ Գեղապետ տղա ես, էդ ինչ ես արել, չեմ հասկանում։ Բայց այս նկարը բռնում է այնտեղ, որտեղ որ պիտի եթանք։ Արա խմ, ինչ է։ Նա ջուր բացեք։ Ես քրում եմ։ Ուր էիր գնացել, ասա տենամ ես, որտեղ ես մտել։ Կապով անգե երեխա։ Աշան սենց կանգնած է։ Եկա, սենց մեր ավտոյին ման, դες մի կապ ավտո շատ եմ, շատ եմ ուշադրություն դարձնում։ Եկե հասա։ Եկե կպել էին հայլուն։ Դրան մոտը, հայլին տեսամ կոտրած ու ինքը տենց ցելոֆանով։ Սկոչով, բանով կապած է։ Սենց եմ անում։ Էս երբ հասցրիք սենց արիք, ասում եմ, եկե սենց ամ, տենց ինչ գործ։ Դու բանը նախ թող ուրիշ ավտոն չգան վրնե էս գցեն այդ ջարդածը։ Всё, փակեմ։ Ստե այնքան ժարիտ կա, այնքան ժարիտ։ Նորից բարաչողում։ Ոնց է Սարսա ջան։ Ավես ցավը տա։ Արմեն։ Հա, ապե, լավ է, չէ՞ տեսարանը։ Հա, հա։ Ար, привет։ Ինչ կա։ Լավ, լավ, դելֆին։ Այս բալանի պայի մոտ տենի։ Դելֆին են բռնացրել։ Ո՞ւմ։ Դելֆին են։ Արեց, դելֆիններ են երևի լողանում։ Դելֆինները։ Այո։ Այն անավանգիստ։ Վարդան, վերևը, ո, տեղ չկա վերևը։ Վերևը չեն աշխատում շատ։ Հա։ Ներքևը կնստենք։ Հեն անդե տեղ։ Հա, հեն անդե կա։ Հո, որտեղ է, վերև ընդ նստենք։ Սամո ջան։ Աստե։ Արեք։ Շնորհակալություն։ Հələ քերեթանք ներսը, տես ինչ է։ Ձկնեղենը։ Ա, ձուկուն է։ Յաս, Ֆիլոր։ Յաս, Ֆիլոր։ Այս խանութը շատ երկար տարիներ պատմություն է։ Մեսի ասմինոգ ապեր։ Հա։ Էսի բանա, ալումա, ինքը գիտես թե ինքը բանա, բայց երան մեջ ալումա։ Սարքելու ձևն ունեն էլ իրանք։ Սուս ու բուս, Առանց տրտնջելու, եկավ, եկավ։ ներվայնացնելու։ Եղապետ, Արի, արի։ արի, էս քոնն է։ Ապրի, ախպեր, ապրի։ Եղապետին նայտի։ Հա։ Դե չէ, տալեք լավը չէ։ Դուր են տալել դուր։ Դուր, տղա, ասես, ահա։ Դե վայելի։ Ասա, ասա, ասա։ Էդի Մարինա դրած ձուկ է։ Հիմա, հա, բայց հիմա մի քիչ կդրիկե, Ես, եթե եթե խապուկա։ մի քիչ կդրինեցկե, մեկ էլ լիմոնով։ ՆԱՏՕ, ՆԱՏՕ, եկա, վարա դե մենք բացուկով ենք էլի, վերջերս ասում ենք։ Էդի ձեթով ռիգանիով է, էլի հացը։ Կրակի վրա։ Հա։ Հա։ Սա ինչ խապուկա։ Որը։ Հա, հա, հա։ Ապե բարակ, բարակ իրանք սենց տաշում են ու ժարիտ են անում, հենց համեղ բան է։ Ամեն մի օրը յուրահատուկ է։ Արմեն ջան, երեխեք ջան, Անուշ աղպես։ Եկավ սալատը։ Դե բարախոժակ։ Ես եմ որ զածը։ Այ, այ, չրթելիք է այս։ Հիմա ասում ես կես լիմոն բեր, էլի։ Ես։ Հա, չէ, էլի չէ, մս դրա համար լիմոն։ Ես ասեմ դերի։ Նախ սենա լիմոնի ադելֆեմո կե մինի։ Ուզո մինի կենա լիմոնի։ Այս ինչ անենք։ Էս ու։ Կպել ենք Բելգիա։ Այդպես լուսատ է։ Արա, այ, լավ ցույց։ Արա, ցերեկ անգեր։ Արա, լենքի թակ ընդ ախպեր։ Լսես նայ։ Մենք Գնացինք ֆուտբոլի։ Երեխեք ֆուտբոլ են խաղում։ Պետք է թանկ, մտնենք դաշտը, գնդակ տշես։ Նայ ձուկիկները, ես են նայում են մեզ։ Չես վախենում։ Չես վախենում։ Արի մոնտ։ Հենա, դաշտի մեջն է։ Արի, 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 արի։ Գույնով շոնա։ Հə? Էն, էն, էն։ Էն մեծ դաշտի մեջն է։ Հələ տենանք։ Մեծ դաշտի մեջն է։ Լսի, մզացրիր այդ հեռախոսն այնքան գցիվ գետին, հեսա չեն տա էլ։ Էլ չեն տա։ Ահա, մամա, հեռախոս բռնի։ Չի ասում քունը տանում արդեն։ Արի, հենա, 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 վազում են, արի։ Վարդանն էլ ա վազում։ Մեկ ստենք, մեկ ընդենք, եկա։ Գնդակա պետք քեզ, ասա։ Հենա, վազի, նա քրվի, այրեն քրվի, սուդյա, բանը, տես բանը, ասա։ Հա? Հայ, ընդ հայ են կայնած, տես ընդ հենա։ Հենա, Նիկո։ Հենա, տես լիքը հայեր կան։ Հենա։ Հələ քթի Նիկոյին, որ մեկն է։ Էս ա Վարդանը։ Հայ բալեշիկներն են եկել։ Հայ մամի։ Հա? Նիկ։ Օպ։ Վարդանի մոտ է գնդակը, նայ։ Ասում ես վախենում ես։ Օ, բայց վախենում եմ տաղավարի։ Ինչի՞ց ես վախենում։ Հələ բայց բան է։ Այ մտի։ Մտի, մտի շուտ արա, հա։ Նշել եք, հա։ Գնդակը քոնն է, давай։ Այդպես, գնացինք։ Արի, արի, Վախենում եմ։ արի, ես եմ քո հետ, արի։ Այ տղա, արի։ Վազի գնդակը բեր, давай, давай։ Գնդակը տշիցի, տշիցի, լավ, տշիցի։ Արի, տշի ես քեզ տշեմ, արի։ Օ, հովոն փորով, երբ հա վերցնվեց որ։ Հրաժարվում է, ով տարավ, տարավ, իրանն է։ Քելե, նստի։ Ինտերնետ ինչ է եղել։ Ապեր, պետ պայտակը տենց է ելե։ Չգիտեմ խի տենց։ Հասա հյուրանոցն ժամանակ չէ։ Այդ պայտակը տենց է։ Վարդանի դու, Վարդան։ Լավ եկաք, ապեր։ Հա, շոշա։ Ասում եմ, մենք մի հատ կոֆե անեինք, էլի։ Դե ուրեմն ծամո, հեսան անեք, արեք հեսան։ Ոնց անեք մի հատ հարմարցնենք, որ մեր յանը գանք։ Վաղը գալու են, էստեղ աթենք ման գանք, հա, ման գանք պրծենք։ Վախտով կգամ։ Մի քիչ, դե կգա, գլենք, գանք ստե մեր յանը կգանք։ Գլենք, աթենք ման գանք, կգանք ստե։ Սա որ բան։ Ես որպես գիտ։ Հա։ Գիտո, բանով։ GPS-ը դրի ապեր։ Ծանում մնում ենք։ Շնորհակալություն, էլա, ապրեք։ Այ ապեր։ Բարի գիշեր։ Վաղը կտեսնվենք, ապեր։ Մենք էդի առաջի անգամը չի, ապեր։ Ամեն հնարավորությունը կա։ Ես էլ եմ դե։ Ճիշտ է, մի քիչ, մի քիչ շատ ենք նստած, բայց ո՞վ մեզ բան ասա, հարմար նստել ենք, ընտանիքով այնքան մոտիկ ենք իրար հետ։ Ես երևում եմ։ Այսքան մոտիկ չենք եղել։ Ընտանիքով այսքան մոտիկ չենք եղել երբեք։ Ահա, մենք եկանք, բարև հետո, հասանք տեղ, ավտոն կայացինք։ Մեր հարազատ աղբյուրներն էլ, քրերն էլ էթան իրաց համար քնեն հանգստանան։ Վաղը նորից կհանդիպենք Աթենքի մատույցներում ման գալուց, հետո կեթանք ուղղենք տուն։ Եվ այդպես։ Մոնթեն արդեն չկա էլ։ Ա, երեխեք։ Առավոտը մտնում է ծով լողանում է, գիշերը հանգստանում է, ցերեկը հոգնում է։ Ուր են մեր բարեկամները։ Բարի ժողովուրդ ջան բոլորին։ Հեսա մեր բարեկամներն եկան հյուրանոցից, ելել մի քիչ քաղաք ման գան այսօր։ Իրիկվա կողմ եթանք ով տուն։ Վաղը Արմենանք հետ են թռնում։ Օրերը անցավ։ Եկար, ախպեր։ Եկար։ Չեք հասնում, կարոտ եք, մենք նորից գալիս ենք։ Ոնց ես։ Լավ է։ Արմենին կորել են, չկան։ Արմենին Ո՞րտեղ ենք։ Հա, դու Լավ եք։ Ես մուրատը։ Լողացել եք այսօր։ Կարտոշկայի հոտ գալիս։ Չէ, դու չես լողացել այսօր։ Կարտոշկայի չի, այ տես ինչ է։ Տես ինչ է։ Զո քեզ ճաշ են եփել, որ Ախպերս, ես քու ցավդ տանեմ։ Դու փաստորեն Հունաստանի ճամփեքն ավելի լավ գիտես, քան Արմենը։ 800 է խառնես ճամփեն։ Բայց Նավիգատոր չէ, ասեն արանքում մտնեմ, Լուսյան, привет։ Նիկ ջան, իչի մի հատ ոգուն բերել։ Վայ, բարի օր, Մուրադ, բարի օր։ Մի մետ Իչի մի հատ ոգուն բերել, ի բարես։ Ես որ Երևան, դրանք եկա, զանգեմ։ Խանութ ենք, մանգալի խանութ մտնենք, ինչ անենք։ Արմենը։ Էնի եթացող մարդ է, էլի։ Եթացող էս իջնում ենք։ Նստեք, լավ, նստեք հələ։ Պատի պարտադիր պապայի բանը, լավաշի ստանոկներից լինի, որ լավ լինի։ Привет, привет, Լուս ջան։ Էս ուր եք կորել։ Դե ինչ գործ ունեք խանութ։ Հա, ինչ կա, կորել էի։ Այ ասելով Արմենը կորել է, կորել է, ասել, Արմեն կորողը չես։ Քչոն տվել էր խանութ ախպեր, հետո այն տռասը տեսավ մոստի տակը պռոբկեն որտեղ է։ Այս մոստի վրով հելանք եկանք այդ քաղաքի մեջ։ Քչոն գիտի է։ Նոր տակ է խանութ։ Քչոն դիվիժենները գիտի։ Որ պռոբկի մեջ չլինեն, դրա համար։ Մենց ասեք որ խանութ եք տվել, ես իմանամ իմ ճամփեն։ Երեկ տեսար ես ինչ էի անում։ Տեսել ջոգի որ Մենք էլ Ինտերպոլ ենք երեկ մոլորվել է։ Ինտերպոլը ման ենք գալի։ Նիկոնի չէր էր խանութ, ասինք ուրեմն հանդիպել եք իրար։ Կարա։ Հետո տեսանք չէ, Նիկոն շուտ եկավ։ Դու ժամեսի բռնեք։ Գնացեք, ես կգամ։ Խելոք կմնաք այդ լիֆտի մեջ։ Հաջող, հաջող։ Հələ ասեցի խելոք կմնաք, հա։ Ասեցի էլ խելոք կմնաք։ Ես հետ մնացել։ Հատուկ ձեր համար, ժողովուրդ ջան։ Որ իմանամ, հենց հիմա կգրանցվեք, ովքեր որ նայում եք, նստեմ վիդեո մոնտաժ անեմ, որ այսօր իրիկուն մոնտաժված վիդեո լինի, որ իմ թանկագին հետևորդներս ու բարեկամներս վիդեո նայեն։ Հեսա թող իրանք այդ հանաթենք մանգալու Լուսոնը Վարդանը։ Ինչը պալես։ Կարաս, հələ չեն գնացել, կարաս իջնես ավտոյով, եթե չէ, քո տրանսպորտը քեզի կազատի։ Ես նստեմ մի հատ վիդեո մոնտաժ անեմ։ Կարսի Միտոյան, Անդրանիկ Ղուշչյան, Սասունս ինձ տես զբաղեցնում են։ Ես մի հատ վիդեո անեմ, մոնտաժ։ Էհե, ես կլիպը նկարելու ժամանակ Վարագիս հետ իրար հետ Կարսենց հետ էինք, շատ հետաքրքիր օր ունեցանք այդ օրը։ Այդ օրը մամայիս աչքը վիրահատեցինք ամեն իրիկ Բաքուն։ Գնացինք, ժողովուրդ ջան։ Բոլորը գնացել են, ես մնացել եմ։ Ես էլ դռները փակեմ ու իջնեմ այդ համ Հովոյենց տուն, որ բոլորը հավաքվում ենք Հովոյենց տուն խորոված ուտելու։ Գնացինք Հովոյենց տուն։ Ակնոցներս ավտոյի մեջ է, ակնոց չկա։ Մնացի, մի հատ վիդեո մոնտաժ արեցի, սարքեցի, հատուկ մեր հարազատների, բարեկամների համար։ Եվ ձեզանից մնում է մի հատ գրանցվեք, լայք դրեք և գրեք ձեր բարի ու քաղցր հաճելի կոմենտները։ Գնացինք, տենանք ինչ ենք անում Հովոյենց տունը։ Ես արդեն քանի ժամ, 3 ժամից ավել է Աթենքում ման են գալի, խանութներով, բանով։ Ամեն կտենամ Աթենքը ինչ ձևի է կենտրոնը, տուրիստական շարժը։ Ես հիմա կմտնեմ այդ էլեկտրիչկեն, հետո մետրո ու կելնեմ Հովոյենց տան մոտը։ Իրանք այդ ավտոներով գնացին կենտրոն, պարկինգում կայնեցին, որտեվ մտածեցի, որ եթե ոտով քայլեմ մինչև այնտեղ, կօգնեմ։ Մեծ շոկ է։ Ավելի լավ է առանց օգնելու դուրս գամ, քայլեմ Աթենքի մեջ։ Ես սա մի քանի րոպեից մտնեմ մետրո, դուրս գամ։ Սենց ավելի հարմար է։ Պլանները փոխվեց, դուրս գան, իրանց հետ ավտոյով տիխան ուղղենց տուն։ Ելեմ քաղաքի մեջ, հələ չեն գնացել։ Իրար հետ գնանք։ Աղջիկերքը որտեղ որոշել են ոտով եթան, այդ տղերքով ավտոյով։ Պատերը ոնց որ սովետական բաղնիք լինի։ Այդ տախի տեսքով։ Ատենց եթանք թե սենց, ապեր, ինչքան քայլեցիք։ Դեսի, այ քելեք սենց եթանք։ Լավ ես քայլի, ապեր։ Չէ։ Ո՞ւր է հայրը։ Քելեք։ Որտեղ են գնացել։ Հայ, բան, Մուրադն է գնացել։ Մուրադն է։ Հա։ Այ քեզ բան, ժողովուրդն ասել կրանիկով երեցել։ Մուրադ, ինչ գործ ունես, տես բարես։ Մալադեց, ապեր Մուրադ, ապրես, ապեր։ Իզարետ։ Հա։ Ապիկ ասիկ մոտիկ է։ Մուրադն էսա գիտի, եթե Հայաստան տանեն պատիվ տան, տես ուզեն, տեղա բացել։ Հա։ Հա, չէ, լավ արի։ Հա։ Լավ։ Գիտեմ, հա, գիտեն Ասում եմ, էս։ պետք է գործ հետո, ամեն ինչ ասել, վсё, սրանք հետո եք ուղարկում ես, արդեն գործ է։ Փող աշխատել։ Գիտե։ Դե հա, դե ընկեր, որ դպրոց ես եթում երեխա վաղվանից, ստեղ բան է, դա հասկանալի բացատրում են, սովորացնում են, հետո ամբողջ Հունաստանով երեխեքին տանը ման են տալի։ Ինչքան մեծանում են, այնքան մի օրով, երկու օրով, երեք օրով, հա։ Երեխեքը ճանաչում են այս երկիրը, հասկանում ես։ Տենց էլ պետք է մեր մոտ անեն։ Բայց լավ, ամեն ինչ Հա։ վերջացված է։ Հաբար են, հա։ Ես միշտ ասում եմ, մենք մի պուճուր Հայաստանը, օրինակ Երևանի կողմի ապրողները երբեք Մեղրի չեն տեսել։ Շատ մարդիկ տենց չտենալով էլ այս կյանքից էդքան է։ Մեծանում, դառնում է 90 տարեկան պապի Մեղրի գորիշ չի տենում։ Ապի։ Ահա վիդեո սարքեցի, համ դուք բան եք, համ էլ եկա ձեզի ասա, տեսա՞ք։ Դու բանով եք, հա։ Ես այդ բան էլեկտրիչի նստա 3 остановка է մեր տնից։ Հա մենք եկանք, Ինչ ես բանը, Նիկոլը քչոնել էին, ասես։ Հա։ Մենք եկանք հասանք, Արմեն։ Հիմա նայ։ Աղջիկ երկու Մուրադի հետ ուրիշ ժամի են հասել։ Ես ու դու ուրիշ, Վարդան երեխեքի հետ ուրիշ։ Ոչ ցրվել ենք։ Բայց այդպես որ ոտով գալիս էի մոտիկ ես։ Հա, մի քիչ, շատ չի, կիլոմետրից մի քիչ ավել։ Ուր գնացին Վարդանը։ Հա, հասանք էլի։ Հա։ Ինչին ներս չեք թողում մեզի։ Աչից։ Ով եկալ է, երեխեք եկալ։ Հա։ Որտեղ կայնակ, դե պիտի մտնենք, Վարդան, ստեպից։ Բարև ձեզ։ Այստեղ մարդ չկա։ Ինչ բարև։ Սա վերևն է։ Վերևը չեն, նստում է։ Վերևն են, ապեր։ Բոլորը Շանտային ցեն։ Ու մեր դուռը բացել է Շուշան այս տնից։ Մուրադ, դու գիտեիր, որ շուտ ես հասնելու։ Ոնց, գեղապետ, անուշ լինի, ապեր։ Արա, Դու չիմացար ես ինչ արի։ Ձեր տունը մարդ չկար։ Բան, ձեր տունը մարդ չկա, մնացել ենք դուսը։ Բարև, բարև, ասում եմ ես ազանձը։ Լսի, դու չիմացար։ Ապեր, բարի ախորժակ։ Չէ։ Գողապարը զանգեց։